Ողջույն ընկերներ, այս պատմությունը, որը մենք շուտով ձեզ կներկայացնենք, ամբողջ աշխարհով մեկ շատ մարդկանց սրտեր է հուզել։ Այս պատմությունը շատ խորիմաստ է և խորհուրդ կտանք դիտել մինչև վերջ։ Պատմությունը ևս մեկ անգամ ապացուցում է այն, որ շան հավատարմությունը անգին գանձ է։ Մի ընտանիք որոշեց, որ շների ապաստարանից վերցնել մի շան։ Այդ շունը միանգամից դարձավ ընտանիքի լիրավ անդամը և սիրում էր խաղալ երեխաների հետ։ Բայց ընդամենը մի քանի շաբաթ անց շունը սկսեց իրեն շատ տարօրինակ դրսևորել։ Ամեն գիշեր, երբ ընտանիքը պատրաստվում էր քնել, շունը մոտենում էր սենյակի դռանը և ուշադիր նայում նրանց։ Եվ այդպես ամբողջ գիշեր, իսկ առավոտյան նա առաջինն էր ողջունում իր տերերին։ Ընտանիքը ոչ մի կերպ չէր կարողանում հասկանալ շան տարօրինակ պահվածքը։ Նրանք սկսել էին շատ անհանգստանալ իրենց 4 օտանի ընկերոջ համար։ Նրանք մտածեցին, որ իրենց ընկերը հիվանդացել է և տարան բժշկի մոտ, բայց անասնաբուժը ոչինչով չկարողացավ օգնել ընտանիքին։ Շունը գտնվում էր ուղղակի հիանալի առողջական վիճակում։ Հուսահատության մեջ տերերը որոշեցին դիմել կենդանիների ապաստարան, որտեղից էլ որ շանը վերցրել էին։ Նրանք որոշեցին հարցուփորձ անել աշխատակազմից և հասկանալ, թե ինչու իրենց ընկերը գիշերը չի քնում, և այն ինչ նրանք պարզեցին, ուղղակի կոտրեց նրանց սրտերը։ Պարզվեց, որ շան նախորդ տերը գիշերը նրան քնաբեր է տվել, իսկ քնած ժամանակ նրան տարել է ապաստարան։ Շունը այդպես էլ չի կարողացել հրաժեշտ տալ իր հին տիրոջը, իր հին տանը և իր հին կյանքին։ Իսկ հիմա նոր տանը նա չէր կարողանում թույլ տալ իրեն փակել աչքերը։ Նա ուղղակի չէր կարող թույլ տալ իրեն կորցնել նորից իր սիրելի ընտանիքին։ Եվ հենց դա էր պատճառը, որ նա տխրում էր ու չէր կարողանում քնել գիշերները։ Նոր տերերը շատ էին ցանկանում օգնել իրենց ընկերոջը։ Նրանք շանը տեղավորեցին հենց իրենց մահճակալի կողքին։ Այդպես նրանք ցույց տվեցին, որ նրանք ցանկանում են իրեն տեսնել իրենց կողքին, և որ նա շատ կարևոր անդամն է իրենց ընտանիքի, և որ նրանք երբեք չեն թողնի իրեն։ Մի քանի շաբաթ պետք եկավ, որպեսզի շունը հետ վերադարձնի իր ինքնավստահությունը, և վերջիվերջո մի օր գիշերով նա փակեց իր աչքերը ու քնեց։ Դրանից հետո նա միշտ խորն է քնում իր նոր սիրելի ընտանիքի կողքին։ Շան զգացմունքները դա խաղալիք չէ, և մինչ վերցնելը պետք է հազար անգամ մտածել, իրականում արդյոք կարող եք դուք հոգտանել այդ կենդանու մասին։ Նրանք շատ զգայուն են, և նրանց սիրտը կարող է այնպես կոտրվել, ինչպես որ մարդկանցը։ Ահա ընկերներ, այսպիսի հուզիչ պատմություն, շնորհակալություն դիտման համար, մինչ հանդիպում։